Մի փոքր անդրադարձ իմ առավոտյան տեսած ձայնագրման մասին, ասեմ, որ այդ դպրոցում ա սովորել նաև ՔՊԱ-ական պատգամավորուհի, իմ մանկության, չասեմ ընկերուհի, նու, մանկության, այո, մի շենքում միասին ենք մեծացել, մի քիչ ինձնից մեծ, անուն ազգանուն չեմ ասի, ուղղակի ասում եմ, որ ինքն էլ հիշի, որ եթե հասնի իրան, չհասնի, չգիտեմ, կամ ինչ-որ մեկին, որ այդ դպրոցում սովորել ես, և հիմա քեզ հնարավորություն կա այդ Ազգային ժողովի աթոռին նստելով, ինչ-որ մի ծառայություն մատուցես քո երկրին, քո ժողովրդին, չես տեսել։ Դա միշտ ա եղել։ Այսօր եմ նկարել, բայց դա վաղուց է այդպես։ Ինքդ էլ շատ լավ գիտես։ Ուրեմն ինչի՞ համար եք եկել այդտեղ նստել։ Ի՞նչ եք ուզում անել։ Էն, որ ապրիլի 24-ի մեր հայոց եղեռնի զոհերի հիշատակը չհիշատակելը ձեր ֆեյսբուքյան էջերում, և ոչ միայն դա Փաշինյանի էջում էր, այլ ոչ միայն դա իր անձնական կամ ասենք թե նա նաև հրահանգ էր իր կուսակիցներին, իր այդ կողակիցներին, հա, ու ես դա տեսա այդ պատգամավորուհու ֆեյսբուքյան էջում էլ, որ ոչ մի անդրադարձ չկար։ Բայց ինչքան գիտեմ, քո ծնողներից, եթե չեմ սխալվում, մամայից էլ էլի, չնայած որ, ասենք, երևի թե մեր յուրաքանչյուրիս ընտանիքում, ընտանիքի ցավն ա դա, որովհետև չկա երևի էս Երևանում մի հայ, մի ընտանիք, ում, ասենք, մի կողմի թեկուզ տատը, պապի և այլն, այդ կողմով անցած չլինեն։ Այսինքն դա նաև քո ցավն ա, իմ ցավն ա, ես չգիտեմ, դա ինչ ա նշանակում, դա թրքացում չի։ Անկեղծ եմ ասում, դա ուրացում չի, դա ինչ, դա ինչպես կարող ենք մենք հասկանալ։ Ոչ մեկ չի ասում հարաբերություն մի ստեղծի հարևան երկրների։ Բայց հարաբերություն դու մոռանաս քո անցյալը, թե դու ասես, որ դու մեղավոր ես եղել, շատ կներեք արտահայտության համար, լեզվիդ ես տվել, քեզ էլ սպանել են։ Հիմա ասում ես, արի գտնենք, թե պատճառներն ինչից ա եղել։ Ինչից էլ որ լինի, դա ոճրագործություն ա, չես հասկանում։ Ինչ էլ մարդ անի, դա սարսափելի է, այդ վիճակներով որ անցել են, այդ անգամ չեմ էլ ուզում բառերով չեմ էլ կարող ասել, մարմին սարսուռ ա անցնում։ Ու յուրաքանչյուր հայի մարմին ա սարսուռ անցնում։ Ոնց կարաս դու դա մոռանաս, ուրանաս, ասես լեզվիդ ես տվել, քեզ սպանել են, հա, էդ ա դուրս գալի քո ասած։ Եկեք պարզենք, տեսնենք պատճառներն ինչ ա եղել։ Պատճառը չի արդարացնում միջոցը։ Պատճառը դրանից ուժեղ չէր, ինչ որ արել են մեզ։